Ռուսաստանը ստում է, թե քաղաքացիական ենթակառուցվածքներին չի հարվածում Ուկրաինայի ներքին գործերի նախարարություն։ Ուկրաինայի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը տեսանյութ է հրապարակել, թե ինչպես է ռուսական հրթիռը հարվածում բնակելի շենքին։ Արտակարգ իրավիճակների ծառայության խոսնակն ասել է, որ այսօր առավոտյան հակառակորդը հերթական ցինիկ հարձակումն է իրականացրել մայրաքաղաքի քաղաքացիական ենթակառուցվածքի վրա։ Նա նշել է, որ հրթիռն ընկել է բնակելի շենքի 18-րդ ու 21-րդ հարկերի միջև։ Ռոյթերսի տեսանյութում շենքի բնակիչներից մեկը շենքի բակում ձեռքի հեռախոսով ինչ-որ մեկին հայտնում է, որ իրենց հաջողվել է փրկվել, խոհանոցում էին գտնվում, հրթիռը հարվածել է հյուրասենյակի կողմին։ Երեխաները վնասվել են, ջարդվածքներ են ստացել, փոքրին փրկարարները տարել են, հիմա նրան են փնտրում։ Ուկրաինայի ներքին գործերի նախարարի խորհրդական Անտոն Գերաշչենկոն ասել է, որ Ռուսաստանը ստում է, թե քաղաքացիական ենթակառուցվածքներին չի հարվածում։ Նա պնդել է, որ ռուսական ուժերը հարվածել են քաղաքացիական առնվազն 4 տասնյակ ենթակառուցվածքների։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Իգոր Կոնաշենկովը այսօր ասել է, որ թիրախավորվում են միայն Ուկրաինայի զինված ուժերի օբյեկտները։ Նա ասել է, որ գիշերվա ընթացքում դրանց հարվածել են նաև հեռահար թևավոր հրթիռներով։ Ուկրաինայի փոխվարչապետ Իրինա Վերեշչուկը շաբաթօրը կոչ է արել միջազգային կարմիր խաչին կազմակերպել, ինչպես ինքն է նշել, սպանված հազարավոր ռուսաստանցի զինվորների մարմինների տարհանումը։ «Դա հումանիտար անհրաժեշտություն է, մենք խնդրում ենք, որ օկուպանտների մարմինները Ուկրաինայից դուրս հանվեն», Ռուսաստան ասել է Ուկրաինայի փոխվարչապետը։ Association Press-ը նշում է, որ նրա մեկնաբանությունը հնչում է այն ժամանակ, երբ անցած գիշերվա պայթյուններից ու փողոցային մարտերից հետո ռուսական ուժերը հյուսիսից, արևելքից ու հարավից մոտեցել են Կիևին։ Նա այսպես նյարդային ասել Պուտինին. «ՌԴ նախագահ անցավ սահմանը և այսպես ուշադրություն»։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը անվտանգության խորհրդի նիստում դիմել է ուկրաինացի զինվորականներին, կոչ անելով իշխանությունը վերցնել իրենց ձեռքը։ «Երևում է, մենք ձեզ հետ ավելի հեշտ կպայմանավորվենք, քան թմրամոլների ու նեոնացիստների այդ ավազակախմբի», ասել է Պուտինը։ «Թմրամոլներ ու նեոնացիստներ Պուտինը համարում է քաղաքական իշխանությանը. Մոսկվան չի թաքցնում, որ ռազմական արշավի նպատակներից մեկը Կիևում իշխանափոխության հասնելն է»։ Մյուս կողմից, Չինաստանի նախագահի հետ հեռախոսազրույցում Պուտինը պատրաստակամություն էր հայտնել բանակցել Ուկրաինայի իշխանությունների փաստորեն թմրամոլների ու նեոնացիստների հետ։ Նշենք նաև, որ ռուսական պրոպագանդան նեոնացիստ որակումն է տալիս նաև ուկրաինացի զինվորականներին, որոնք դիմադրում են ռուսական ագրեսիային։ Ուշագրավ է, երբ երկրի ղեկավարը մեկ այլ երկրի զինվորականներին հեղաշարժման կոչ է անում, հատկապես Ռուսաստանի ներկայիս բարդ իրավիճակում, երբ իրադարձությունները կարող են զարգանալ անկանխատեսելի ճանապարհով։ Ինչն է այսպես նյարդային ասել Պուտինին, ծանր պատժամիջոցները, թե Ձիմփինի զանգը։ Նյութի աղբյուր, Armblog Info։ Ռուսաստանը կորուստներ է կրում առաջիկա երկու օրերը վճռորոշ են լինելու։ Ռուսական համացանցում տեղեկություններ կան, որ Կրեմլի վարչակարգը քննարկում է համընդհանուր մոբիլիզացիա հայտարարելու հարցը։ Նշվում է, որ Ուկրաինայի պես մեծ տարածք ու բնակչություն ունեցող երկրի օկուպացիան ենթադրում է մեծականակ զորքի ներկայություն օկուպացիոն ռեժիմ հաստատելու համար, բացի այդ, չնայած ռուսական կողմը չի հրապարակում կորուստները, սակայն ուկրաինական բանակի որոշ հատվածներում ուժեղ դիմադրության հետևանքով դրանք բավական մեծ են։ Այդ դիմադրությունը խախտել է Կրեմլի պլանների ժամանակացույցը։ Միևնույն ժամանակ ռուս փորձագետները հարցնում են, թե ինչ է լինելու հնարավոր օկուպացիայից հետո։ Բացի օկուպացիոն ռեժիմի հաստատումից, խնդիր է նաև բնակչության վերաբերմունքի հարցը։ Հակառուսական տրամադրություններն Ուկրաինայում ինչ այս ներխուժումն էլ ուժեղ էին ներկայում, երբ ռուսական բանակը ռմբակոծում է ուկրաինական քաղաքները, այդ տրամադրություններն ավելի են սրվում, իր գործն է անում նաև ռուսական պրոպագանդան, որը Ուկրաինա և ուկրաինացիներին համարում է ոչ լիարժեք պետություն և ազգ, իսկ Ուկրաինայի ազատության համար պայքարողներին նացիստներ։ Ուկրաինացիները տեսնում են, որ ՌԴ-ն ոչինչ չունի առաջարկելու, բացի մարազմատիկ գաղափարախոսություններից ու տնտեսական ու արժեքային դեգրադացիայից։ Ուկրաինացիները տեսնում են նաև, թե Մոսկվան ինչպես է վերաբերում պրոռուսական Դոնբասի բնակչության հետ։ Այս համատեքստում ռուս և արևմտյան փորձագետները չեն բացառում զինված դիմադրությունը օկուպացիայի պարագային, նշելով ընդհատակյա պայքարի ուկրաինական փորձը, առավել ևս, որ Ուկրաինային օգնություն են խոստանում դիմադրության դեպքում։ Ռուսաստանն այդ պարագայում կարող է ստանալ նոր Աֆղանստան դրանից բխող հետևանքներով, նշում են նրանք, բացի այդ, արևմուտքի կոշտ պատժամիջոցները հեռանկարում թուլացնելու և դեգրադացնելու են ռուսական ռազմավարական ոլորտները և հանրային համակեցության հիմքերը, նպաստելով կապիտալի և կարողունակ բնակչության արտագաղթին, ինչը 2014-ից հետո ահռելի ծավալներ է ընդունել։ Այս գործընթացները կարող են հանգեցնել ընդհուպ Ռուսաստանի փլուզմանը, նշում են ռուս փորձագետները։
Arachica երկու օրերը վճռորոշ են լինելու հետագա զարգացումների տեսանկյունից։ Արցախի հանրային հերոստատեսության հաղորդավար լրագրող Ծովինար Բարխուդարյանը Facebook-յան իր էջում գրել է. Հարգելի հայրենակիցներ, ձեր ուկրաինական հետաքրքրությունը Արցախյան միտ թուլուրով կտրեմ։ Արդեն երկրորդ օրն է թշնամին, որ GPS-ով խրամորթի մատուցներում է, այժմ բարձրախոսներով, ի դեպ գրական հայերենով բնակիչներին սպառնում է, որ եթե խաղաղ ճանապարհով չթողնեն գյուղը, ստիպված կլինեն ուշ կիրառել։ Ձեր ուկրաինական հետաքրքրությունն Արցախյան միտ թուլուրով կտրեմ։ Ծովինար Բարխուդարյանը սպառնալիքի հետևում է պնդումը, թե խրամորդն Ադրբեջան է ու ընդհանրապես Ղարաբաղն Ադրբեջան է։ Մենք զբաղեցրել ենք իրենց հողերը, դե հիմա պատկերացրեք 87 խրամորդի և պատերազմից հետո այնտեղ ժամանակավոր ապաստանած 11 տարահանված ընտանիքների վիճակը։ Պատկերացրեցիք, թե ինչպիսին են կես ժամը մեկ այդ ձայնը լսում, դպրոց գնալիս, այգում աշխատելիս, լվացք փռելիս, մի կտոր հաց ուտելիս, պատկերացրեցիք։ Դե այժմ ասեք տեսնեմ, որ ասում եք քիչ խոսեք, թողեք աշխատեն, զգանու իրավիճակ է, դեռ չենք մեկնաբանում, միշտ ամեն ինչի մեջ վատն ենք տեսնում։ Ոնց էլի այս լուրի մեջ ես դրականը տեսնեմ։ Ուրախանամ, որ դեռ զգուշացնում են, միանգամից չեն մտնում ջարդեր կազմակերպում։ Կարող եք ասել, եթե չգիտեք, ասեմ, խրամորդը շրջկենտրոն Ասկերանից 6 կիլոմետր հեռավորության վրա է, Ստեփանակերտից 21 կիլոմետր։ Այնքան հանգիստ նստել եք, մի օր էլ ձեր բալկոններում եք թռուցիկներ գտնելու, եթե ոչ կրկին ռումբեր։ ՀԳ-ի դեպ շաբաթա սկզբին մեր նկարահանող խումբը խրամորդում էր, տարահանված ընտանիքներ էինք նկարում, ողջ օրն դրոններ էին պտտվում, մենք ոչ մի կադր չենք հրապարակել դեռ։ Գիտեմ, հիմա էլ, ինչպես պատերազմի ժամանակ, կան խելապակասներ, որոնց կարծիքով թուրքերը թիրախավորվում են իրենց մեր ռեպորտաժների տեղանքը, հենց մեր հերոսներին։ Ինչ փիս խոսքեր են ասում ռուսները Զելենսկու հասցեին, Պուտինից սկսած վերջին պրոպագանդոններով վերջացրած։ Էլ ծաղրածու, էլ գոմիկ, նարկոման, ֆաշիստ, հիմա հարց, եթե Զելենսկին Պուտինի մարդը լիներ, ռուսական կողմը նրան կհայհոյեր, թե կգովեր։ Ռուսական Ագիտպրոմը մեկ էլ այսպես Նիկոլին էր հայհոյում, մեկ էլ սրան պաշտպանում էինք, թե բա եթե հայհոյում են, ուրեմն սա իրենց մարդը չէ։ Մի քանի ժամ առաջ ռուսական կողմը Զելենսկու հետ համաձայնեցրել էր պատվիրակությունների հանդիպումը, բայց ուկրաինական կողմը այդ հանդիպման որոշումը հետաձգեց։ Ախր շատ են ուզում, ուղղակի տենչում են հանդիպել Պուտինն ու Զելենսկին, բայց ինչ-որ չար ուժեր նրանց թույլ չեն տալիս։ Պարզվում է, որ Զելենսկու թիմն առաջարկել է հանդիպել եվրոպական որևէ երկրում, ռուսները չեն համաձայնվել, հետո առաջարկել են հանդիպել Իսրայելում։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ Պուտինի պլանը չի ստացվում, ինչպես չէր ստացվում Ղարաբաղում, և պետք է նահանջի պլան մշակել։ Հենց այնպես վաղը նահանջելը փախուստի նման կլինի, առաջ գնալ և ամրապնդվել Ուկրաինայում չի ստացվի։ Ուրեմն պետք է արժանապատիվ նահանջ բանակցելով մեծ ահոգաբար, որպեսզի և գայլերը կուշտ մնան, և ոչխարները գոհ լինեն։ Բայց այս պահին Զելենսկու կողմից ստորագրված ցանկացած հրադադար հավասարազոր է լինելու կապիտուլյացիայի։ Պուտինը երկու ձեռքով, երկու ոտքով կեղտի մեջ է։ Սա նրա վերջն է։ Վերադարձնելու է և Ղրիմը, և Դոնբասը, սրան գումարած հատուցելու է Ուկրաինային հասցրած վնասը և այլն։ Կրկին հիշենք, Ղարաբաղը 44-րդ օրը Ալիևը նույն վիճակում էր, շնչասպառ, գույնը կորցրած։ Եվ ահա նրան փրկեց Պուտինը Նիկոլի, ղարաբաղցիների և մեր ընդդիմադիր այլ ուժերի օգնությամբ արագ հանձնեցին Հադրուտ ու Շուշին։ Հետո հորինեցին շրջափակման մեջ մնացած 50,000 հայ զինվորի սուտը, և այդքան դժվարություններ հաղթահարելուց հետո առանց կրակոցի հանձնեցին Քելբաջարն ու մնացած տարածքները։ Զելենսկուն թույլ չեն տալու այդ բանն անել, նա իհարկե Նիկոլից պակաս դերասան չէ, բայց ժամանակներն այլ են։ Գրառումը կատարել էր Արա Արայանը իր Facebook-յան էջում։